ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն այսօր Իրանագետ Միջին Արևելքի հարցերի փորձագետ Հարութ Արթին Առաքելյանը, բայց ես պարոն Առաքելյան, շատ շնորհակալ եմ, որ այժմ մեզ հետ եք։ Մինչ Էրդողանը փորձում է Պուտինի համար հարցեր լուծել Լվովում Զելենսկու հետ, մենք հայերս այդ ծառայությունների համար այստեղ ենք վճարում, այդպես են կարծում շատերը Հայաստանում, Բերձոր աղավնու ենք հանձնում, երեկ էլ թուրք Պաշտոնյան ասաց, որ բարձր մակարդակով թուրքյան բանակցությունները վարում Ռուսաստանի հետ, Զանգեզուրի միջանցքի հետ կապված, բացման հետ կապված, եւ ասաց, օրեր, հաշված օրեր են մնացել, որ այդ բանը բացվի, այսինքն Ադրբեջանն ու Հայաստանը այդ հարցը չկարողացան լուծել Թուրքիայի համար, եւ հիմա Թուրքիան եւ Ռուսաստանը իրենք են իրար հետ այդ հարցը վերջնական լուծում անում, եւ այսպես եկեք փորձենք հասկանալ ինչ է անում Թուրքիան եւ Ռուսաստանը Զանգեզուրի միջանցքը բացելով, մեր սուվերեն տարածքի հետ կապված բանակցություններ են վարում։ Շնորհակալ ճանաչելու հավերի համար։ Տեսեք, հիմնականում Թուրքիան բնական ռեսուրսներից զուրկ երկիր է եւ հիմնականում առևտուրի վրա կենտրոնացած, ծառայությունների վրա կենտրոնացած եւ իր տնտեսությունը հիմնականում դրա վրա է կենտրոնացած։ Հետեւաբար Թուրքիան, ի տարբերություն Իրանին, Ռուսաստանին եւ ուրիշ հայր երկրներ ավելի մեծ, ավելի ջանք պիտի թափի իր տնտեսությունը փրկելու համար, որովհետեւ ցանկացած պատերազմ տարածաշրջանում խաթարում է այդ առևտրային ճանապարհները եւ հետեւաբար Թուրքիային վնաս է հասցվում։ Ինչու է Թուրքիան միջնորդում այս պահին եւ դիվանագիտությունը տանում այդ ուղղությամբ, որ կարողանա նաեւ իր դերը ապահովի։ Եթե ինքը այդ միջնորդությունները չանի, ինքը իր դերը չի կարողանա պահի ապագայում։ Դերը ո՞րն է։ Հիմնականում Թուրքիան մտադիրա, ինչպես տեսնում ենք իր գործողություններից, որ Միջին Ասիայի էներգագիրները կապի իր երկրի հետ, իր տարածքով դեպի Եվրոպա եւ միջազգային շուկաներ գնա։ Հիմա նաև Ուկրաինայի հացահատիկն է կապում իր երկրի վրա, հիմնականում բեռնաթափվում է բեռնը Թուրքիայում եւ Թուրքիան 25% ավելի զեղչ ստանալով Ուկրաինայից այդ 25%-ի վրա աշխատում է եւ սկսում է վաճառել, ասենք, Բրիտանիային, Չինաստանին, Եգիպտոսին, Իրանին եւ այդ ձեւով նաեւ փող աշխատում եւ ավելի շատ իր դերն է պահում, որ ինքը կարևորություն ունի եւ բոլորը պիտի իր հետ համագործակցեն, իր հետ դիլ անեն հիմնականում։ Դա է Թուրքիայի նպատակը։ Լավ, հիմա եկեք Զանգեզուրի միջանցքան։ Սա ինչ է Իրան այդ պաշտպան, պետք որ արդեն ինքը անթաքույց է ցույց տալիս, որ դա հենց իրեն է պետք։ Զանգեզուրի միջանցք կոչվածը նոր պրոյեկտ չէ, ասենք ինքը շատ ավելի հին պրոյեկտ է։ Թուրքիան, եթե պիտի միանա Միջին Ասիայի երկրներին եւ այնտեղից կարողանա ռեսուրսները բերի, ամենակարճ ճանապարհը իրեն կապողը Հայաստանն է եւ տարիների ընթացքում, երբ խնդիրը կար, Արցախյան խնդիրը կար եւ Թուրքիան սահմանը փակում էր Հայաստանի վրա, շատ բնական է, որ իրենք պիտի Հայաստանը շրջանցեին եւ Վրաստանով անցնեին, որ ավելի երկար ճանապարհ է եւ իրենք այդքան էլ վրացիներին չեն վստահում այդ հարցում, որտեղ Վրաստանը հազար թակավոր երկիր է, բոլորը այնտեղ մեծ դերակատարները խաղում են եւ ավելի դժվար է խնդիրները լուծելը, քան օրինակի համար ասենք Հայաստանում իրենց համար։ Հետևաբար այս գիծը ապահովելու համար, այս միջանցքը միջև, ասենք Չինաստան ապահովելու համար, իրենց անհրաժեշտ է Հայաստանի տարածքը։ Բայց դե հիմա իրենք այդ քարոշչունը, որ միջանցք ասելով են տանում, սուվերեն միջանցքի մասին են խոսում, մենք հակառակն ենք ասում, ասում ենք ճանապարհները կբացվեն, բայց մենք ենք ձեռք չի տալիս, ասենք թող Թուրքը վճարեն եւ օգտվեն այս ճանապարից, տրանզիտ ճանապարհ լինի իրենց համար, ինչու են իրենք միջանցքը։ Բայց Թուրքիան ախր իր ազգային հարցերն էլ է լուծում, միայն տնտեսություն չի իր համար, ինքը նաեւ 100-ամյա ծրագիր ունի եւ այդ ծրագիրը պիտի անցնի։ Օրինակ, համար տեսեք, երբ Իրանը կոշտ է վերաբերվում միջանցք կոչվածին եւ միջև անգամ վերջերս մենք Թեհրանում տեսանք Իրանի առաջնորդի մակարդակով արդեն այդպես հայտարարություն արվեց, որ իրենք դեմ են սահմանների փոփոխությանը, չի նշանակում, որ Իրանը դեմ է այդ տնտեսական ուղուն
Iranul naiv cum Iran naiv arăcăr care jamană cine et ughim bătălu hamar. Iranul deme vorbete f Iranul chigiti vor ai taratske ai mijanske iverțo că nume Hayastani taratskit, asing suverenul țună nume Hayastanin te Hayastan cort nume ai suveren. Iranul chigiti menkel chigiti. Ցավոք մենք չգիտենք, մենք ալիքի վրա ենք լողում հիմա, այսինքն ինչպես որ ալիքն է գալիս, մենք էլ ալիքի վրա լողում ենք, բայց ամեն դեպքում Իրանը տարածաշրջանում մեծ երկիր է, կարևոր երկիր է եւ իր ծրագրերը ունենալու համար պիտի իմանա, որ օրինակի համար ասենք Հայաստանը 100%-ով չի տալու սուվերենություն այդ միջանցքին։ Երբ չի տեսնում այդ բոլորը Հայաստանից, շատ բնական է, որ ինքը պիտի ասպարեզ մտնի և ինքը հայտարարություններ պիտի անի։ Դա չի անում ի օգուտ Հայաստանի, տենց ասենք, ասենքը մեր աչքերի, սիրուն աչքերի համար ինքը չի անում, ինքը իր շահերն է պաշտպանում, որովհետև Իրան-Հայաստան սահմանը համարվում է Իրանի համար կարևորագույն սահմաններից, իր 15 հարևանների, ծովային ցամաքային հարևանների։ Ինչով է դա այդքան կարևոր։ Որովհետև այն ծրագիրը, որ Իրանի շուրջ անագոնտայի ծրագիրը կա, որ պիտի Իրանին շրջափակեն, հիմնականում, եթե այս ծրագիրը իրականանա, Իրանը գրեթե ասենք կեսից դեպի հյուսիս ամբողջությամբ կախվածության մեջ է մնում թուրքական և թուրքալեզու երկրները, ասենք թուրքական ալիանսի կամքից է կախում ունենալու դեպի Եվրոպա, դեպի Ռուսաստան, իր բոլոր տնտեսական ուղիների համար, եւ դա անընդունելի է Իրանի համար։ Ամեն դեպքում Իրանը շատ ավելի լավ գիտակցում է պանթուրքիզմի վտանգը տարածաշրջանում եւ իր ազգային անվտանգության համար, հետեւաբար փորձում է, այսինքն հիմա այդտեղ իր շահերը մեր շահերի հետ համընկնել են։ Սա այն շահերն էր, որ մենք երկար տարիներ խոսել ենք, որ Իրան, Հայաստան, Ռուսաստան այդ պատնեշն են, որը փանթուրքիզմի դեմը առնելու են միջև Չինաստանի պատերը։ Իրանը փորձում է դա անել, որովհետև չի ցանկանա, որ այդ մեղրից, եթե պիտի այդ տարած ճանապարհը անցնի, մենք կորցնենք սուվերենություն այդ միջանցքի։ Եթե լինեն ճանապարհներ, խնդիր չկա, Իրանը շատ կողմ է ճանապարհներին, որովհետև իր աշխարհագրությամբ ինքը շատ կարևոր տեղում նստած է, գրեթե այս բոլորի խաչմերուկում ինքն է նստած, հյուսիս հարավ, արևելք, արևմուտք իր տարածքով են անցնում, ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմին Իրանին կոչում էին հաղթանակի կամուրջ, որովհետև ամեն ինչ Իրանով էր անցնում դեպի Պարսից ծոց և նավթային ռեսուրսներ։ Հետևաբար Իրանը այդ պատճառով գալիս և փորձում է, ասենք, Հայաստանին նաև պաշտպանել, որ Հայաստանը կուլ չգնա այս աշխարհակաղակական առևտուրի մեջ, Հայաստանը պիտի մասնակցի, որովհետև դա ոչ մի կողմին այսօր մանավանդ չեմ կարծում, որ ձեռնտու լինի Հայաստան իր տարածքները, իր ճանապարհները փակի, եթե փակի նաև պարտադրելու են Հայաստանին, ու դա ավելի ցավոտ է լինելու, մենք պիտի ավելի խելացի դիվանագիտությամբ նաև մեր շահերը հաշվի առնելով, մեր երկրի տարածքը չկորցնելով, նաև փորձենք ընդգրկվել այս աշխարհակաղակական առևտուրի մեջ։ Բարի, դուք ասում եք, մենք պետք է, Հայաստանը պետք է այսպես անի, Հայաստանը պետք է այնպես անի, ամենաառաջին իմ հարցը այն էր, որ Էրդողանը և Պուտինը, եթե խոսքը գնում է, իհարկե գուցե իրենք երկուսով չեն, ուրիշ պաշտոնյաներ, բարձր մակարդակով քննարկում են Զանգեզուրի միջանցքը, այսինքն չեն ասում, Հայաստանի հետ են քննարկում, Հայաստանի կարծիքն են հարցնում, այսինքն մենք այսօր նստած սպասում ենք, մենք սուվերենությունը պահելու ենք, թե ոչ, դա լինելու է ճանապարհ տնտեսական հարցեր են լուծելու, թե դա քաղաքական, այ դուք ասում եք, այո, Իրանին էլ է ձեռք տալի տնտեսական լինի դա, բայց Թուրքիան տանում է դեպի քաղաքական, հիմա մենք այսօր էլ չգիտենք, հարցս հետևյալն է, դուք ասում եք, Հայաստանը այսպես ունի, Հայաստանը այսօր այսպես կամ այնպես գործելու ազատություն։ Ամեն դեպքում ունի, այդպես չի, որ ազատությունը այո, չենք կարող անընդհատ ասել չունի եւ ոչինչ չանել։ Իր Հայաստանը ունի, ունեցել է, տեսեք, մենք ձեր եթերում շատ ենք դրամացին խոսել, մենք մեր օրակարգը չենք տալու երբեք էլ, մեր օրակարգը Չինաստան չենք տարել, մեր օրակարգը Հնդկաստան չենք տարել, ու վերջում, երբ գալիս է պատերազմի պահը, մենք ասում ենք, որ մենք մենակ ենք մնացել եւ դաշնակիցներ չունենք, մենք պիտի տանենք մեր օրակարգը, ասենք, եթե
իմանալով, օրինակ, համար Չինաստանի կարևորագույն ծրագիրը, մեկ գոտի, մեկ ճանապարհ ծրագիրը, որը աշխարհի պատկերը փոխելու է ամբողջությամբ, մենք իմանալով, որ այդ ուղու վրա ենք, մենք պետք է ժամանակին մեր դիվանագիտությունը փորձեր անընդհատ մեր օրակարգը Չինաստան դաներ։ Մենք Չինաստան, Հոնկոնգի տարբեր բանը օրինակը ունենք, ասենք հիմա Հոնկոնգը եւ Չինաստանը համատեղ պետությամբ, բայց անկախ իրարից ապրում, ասենք եթե օրինակը կա, ինչու՞ չկարող է օրինակը Չինաստանը պարտադրի, ասենք Ադրբեջանին, օրինակ, որ թե պատերազմից խուսափեինք, թե մեծ կորուստներից խուսափեինք, միջավ այս պատմական փուլը անցնի, մենք տեսնենք ինչա տեղի ունենալու ապագայում, ապագան չգիտենք ինչա տեղի ունենալու, ամեն դեպքում բոլոր շնչավոր էակները փորձում են նախ իրենց անվտանգությունը պահպանեն, իրենց գոյությունը պահպանեն, միջև ապագայում կտեսնենք ինչա փոխվելու, օրինակի համար մենք Հնդկաստանի հետ սկսեցինք, Իրանը նաև հիմնականում հյուսիս հարավը գծեց Հնդկաստանի հետ, ոչ թե Չինաստանի հետ, որտեղ Իրանը նաև չէր ցանկանում իր տարածքում Չին-ամերիկյան պատերազմ տեղի ունենալ։ Պատերազմ, ասենք պրոքսի պատերազմ։ Հետևաբար Իրանը փորձեց հյուսիս հարավը Հնդկաստանի հետ կապի եւ բնականաբար մենք էլ մտանք այդ ուղղությամբ, բայց մենք արդյոք մեր օրակարգը Հնդկաստան տարանք։ Հնդկաստանը լինելով Չինաստանի չասեմ թշնամի, բայց շատ սուր ընդդիմադիր եւ ասենք տարածքային խնդիրներ ունեն իրար հետ, սահմանային խնդիրներ ունեն, բայց եւ այնպես երկու երկիր իրար հետ ամենամեծ գործընկերներն են։ Եթե դա հնարավոր է, ինչու՞ օրինակի համար Հայաստան-Ադրբեջան կամ Հայաստան-Թուրքիայի դեպքում հնարավոր չէր։ Դա դիվանագիտության հնարքներն է, դիվանագիտության արվեստն է, որ կորուստները մինիմումի հասցնենք, նվազագույնի հասցնենք, գոյատևենք, նաև չփակենք մեր սահմանները, պատնեշներ չդնենք, որ այդ պատնեշները պարտավորված գերտերությունները փորձեն ջարդելով անցնել։ Մենք հայտնվեցինք այն դերում, որ մենք պատնեշներ դրեցինք մեր սահմանների վրա, կոշտացրինք մեր դիրքը, ու շատ բնական էր, որ 2020-ին մենք նախքան պատերազմ անգամ բազմաթիվ զգուշացումներ գնացել է, որ պատերազմ կլինի, եթե այս դիրքավորումը շարունակվի, բայց այն տեղի ունեցավ այդ, որտեղ մեր դիվանագիտությունը նաև մեր գերատեսչություններում ցավոք մեծ փնթյություն է տեղի ունենում, այդ մեծ փնթյությունը պատճառը դառնում, որ գերատեսչություններում խելացի մարդիկ մտածելու իրավունք անգամ չստանան, լինելով այդ մեծ փնթյության մեջ, իրանք էլ չեն կարող մտածեն, ճիշտ որոշումներ կայացնեն, ճիշտ խորհուրդներ տան։ Հետևաբար մենք հայտնվեցինք այն ինչին, որ հիմա հայտնվելինք։ Հաջորդ թեման շարունակությունն է մեր այս այն ինչի մասին նոր խոսում ենք, Թուրքմենստանը կմիանա, երեք հայտնի դարձավ, Ռուսաստանի, Իրանի, Հնդկաստանի կողմից ստեղծված հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքից։ Այս նորությունը ես ցանկանայի դիտարկել Իրան-Ռուսաստան հարաբերությունների տեսանկյունից, քանի որ Ռուսաստանը երկու երկրներն էլ Հայաստանի համար շատ կարևոր են, և կարևոր է նրանց միջև հարաբերությունները։ Տեսեք, հյուսիս հարավը մի քանի միջանցք ունի, տենց իրենց տենց էլ կոչվում միջանցք, ու հետաքրքիր անտեղ միջանցքը սուվերենության մասին չի խոսում, բայց պարտադիր մեր երկրում փորձում են սուվերենության մասին խոսել։ Օրինակի համար այդ միջանցներից մեկը Հայաստանն է, միջանցներից կարևորը Ադրբեջանն է, և նաև Թուրքմենստանը, որտեղ այդ հյուսիս հարավի ճանապարհի վրա են նստած։ Դե շատ բնական է, որ արդեն երեք Թուրքմենստանն էլ հայտարարեց, որ ինքը միանալու է, որովհետև տնտեսական մեծ շահ կա։ Այդ տնտեսական մեջ է, բոլորն էլ փորձում են, որ նաև իրենց շահը քաղեն այդ բանից։ Հիմա տեղ նաև գալու է Ղազախստանի հարցը, ինչքանով Ղազախստանը կփորձի Ռուսաստանի հետ մնա, թե փորձի տրվի այդ պանթուրքիստական կամ ասենք բրիտանական սադրանքներին և փորձի տարածաշրջանում սադրանքներ առաջացնել։ Արդեն Տոկաևը Պուտինի հետ հանդիպում է։ Այո, երեկ ունեցավ Սոչիում ունեցել էր, դրական էր հանդիպումը ամեն դեպքում, բայց լավ գիտենք, որ ասենք Ղազախստանը կարևորագույն երկրներից է Միջին Ասիայի, ու այնտեղ շատ մեծ ներդրումներ ունեն թե Բրիտանիան և թե Թուրքիան, և ամեն կերպ փորձում են այդ խլրտումները առաջացնել, մենք հունվարին տեսանք այդ խլրտումները, և դա այն խաղաքարտերից է, որը կարող է, եթե պիտի փորձեն Ռուսաստանին նեղը դնեն, այդ երկրորդ ճակատ կոչվածը, ամենաթեժ կետը հաջորդը լինելու է կենտրոնական Ասիան։
Noriți veradar nang, Iran, Rusastan, poharabericunele. Da, mi hatvațe, ret, iusis haraf transportaine, e echimant hanurnaeng. Amen de cum es iravijak. Ais nerehuțun, ais turc rusacan, ais gurțar că noriți meș sanghezuri mijanski het capvați, vor recem carțumul Iran e netcan durga, ete rus, turcacan, ait gurțar cum e virani dir coroșumă. Noriți Iran, Rusastan, poharabericunele, te sanghiuniți. Հիմա ես ենք Իրան Ռուսաստան հարաբերությունները ավելի ռազմավարական են դարձել։ Մանավանդ Ուկրաինայի պատերազմից հետո ամեն դեպքում այս անգամ Ռուսաստանը դեպի Իրան եկավ։ Իրանը պետք է Ռուսաստանին։ Այո, ժամանակին ավելի շատ Իրանն էր գնում դեպի Ռուսաստան, հիմա հակառակը տեղի ունեցավ, որովհետև պետք ուներ սանկցիաները շրջանցելու եւ նաեւ Իրանը մեծ փորձ ունի սանկցիաները շրջանցելու հարցում։ Հետևաբար իրենք ավելի մոտեցան իրենց հարաբերություններում։ Թուրքիայի դեպքում Իրանը նաև լավ գիտակցում է, որ այսինքն Թուրքիան նաև տարածաշրջանի կարևոր երկրներից է ու երկարատև աշխատանքի փորձ ունի Ռուսաստանի հետ։ Հետևաբար Իրանը չի փորձելու դա խաթարի ու փորձի ինչ-որ չեզոքացնի այդ ամեն ինչը, բայց նաև Իրանը, եթե գալիս է իր բարձր մակարդակով, իր տեսակետը հայտնում է, որ դա ես չեմ թույլ տալու, որ ինչ-որ սահմանային հարցեր լուծվեն։ Ես կարծում եմ իրենք նաև հաշվի կառնեն դա, որովհետև դա կենաց մահու դեր ունի Իրանի համար այդ սահմանի կորցնելը։ Ու չեմ կարծում, որ Իրանը, եթե այն վերջնական տեսնի, որ սուզվում է, ինքը խորտակվում է, փորձի լուռ մնա եւ դա ամեն ինչը դիտի։ Դրա համար Ռուսաստանը շատ լավ գիտի, Թուրքիան շատ լավ գիտի դա, ու փորձելու են ինչքան կարող են այդ մրցակցային գործում իրենց դիվիդենդները շահեն։ Թուրքիան է հիմա դա փորձում, Թուրքիան իր համար ամենակարևոր նպատակներից կենտրոնական Ասիա ուղիղ գիծ ստեղծելն է, որովհետեւ եթե ինքը դա չարեց, եթե ինքը այդ առևտրային ուղիները չբացեց իր համար, գալիք աշխարակարգում ինքը տեղ չի ունենա։ Իսկ դա Զանգեզուրի միջանցքն է։ Դա Հայաստանն է։ Այո, դա Հայաստանն է, որովհետև իր այդ կապող ուղին։ Այո, հիմա Հայաստանը մենք հիմա այս իրավիճակում ենք, որը չունենք այս նման մեծ ծրագրերը խափանելու ռեսուրս, շատ բնական է, որ մենք էլ պիտի փորձենք ներգրավենք այս խաղի մեջ, բայց դա պիտի լինի գրագետ, դա պիտի լինի Հայաստանի շահերը գերակայող նպատակներով։ Տեսեք, երկու կարևոր շահ, եւ Թուրքիան ունի շահ Հայաստանի միջանցք, Հայաստանը դարձնելով միջանցք իրեն համար ամբողջ Հայաստան, եւ Իրանը ունի շահ չթույլ տալու իրեն սահմանների, հա, ինչ ասեմ, աղճատում ասեմ, կորուստ ասեմ, ոտնձգություն սահմանների վրա, հա։ Դուք կարող եք ասել ոչ, համենայն դեպս հարցը կա տիրույթում, քննարկվում է, արդյոք հնարավոր է, որ Թուրքիան եւ Իրանը, ու եւ Ադրբեջանը ընդհարվեն, լուրջ ընդհարվեն, խոսք չի գնում։ Երբ կա խորքային խնդիր, միշտ կա պատերազմի վտանգ։ Իրան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան ունեն խորքային գաղափարախոսական խնդիր, եւ այդտեղ շատ բնական է, որ մենք կարող ենք ենթադրենք պատերազմի առկայություն։ Դա Շիասունիզմն է, թե ուրիշ ինչ-որ թեմաներ կան ավելի։ Այսինքն փանթուրքիզմը հիմնականում գործելով Իրանի դեմ, այսինքն ամեն դեպքում Իրանը այդտեղ ունի երկու ադրբատական նահանգներ է իր, ու դրա կորցնելու վտանգը, եթե արդեն մենք տեսնում ենք 2001 թվականից բացահայտ դրամացին խոսում են, որը պանթուրքիստները Իրանի ադրբատական նահանգները ասում են հարավային Ադրբեջան, շատ բնական է, որ անջատողական վտանգը կա Իրանի գլխին, շատ բնական է, որ Իրանը ուրեմն դա պիտի այդտեղ շատ զգուշավոր մոտենա։ Պատերազմի հավանականությունը միշտ եղել է, ու եւ կարծում եմ կմնա։ Կարևոր տեղը Նախիջևան Թուրքիա 8 կիլոմետրանոց սահմանն է, որը ժամանակին, ասենք, Իրանը ինչ-ինչ հանգամանքներում նվիրել է դա Թուրքիային։ Եթե Թուրքիան փորձի
britanakan tsragire vorë himnakanum et sepn e vorë piti khrvi Iran, Rusastan, Chinastani mec. Yete portsi Turkian khagal. Ես հիմա չեմ տեսնում իր ռեսուրսները, որ ինքը կարողանա գնաճիրա երկրում ռեկորդային մակարդակի հասնել, ինքը իրեն կտրությունների շեմին են կանգնած, ու Թուրքիային պետք է ինչ որ հաղթանակ, բայց ոչ թե այնպես հաղթանակ, որ իր բոլոր ռեսուրսները պիտի ծախսի իր վրա, հետևաբար կա պատերազմի վտանգը, բայց դա որ ասենք հենց հիմա թեժ բան է։ Լավ, իսկ Իսրայելի էս Իսրայելի դերը այդեղ նաև պիտի մենք միշտ հաշվարկենք, որ Իսրայելը հատկապես մեր գրավիալ տարածքներում այսօր ավելի է տեղակայում, հադրութում է այնտեղ արմատավորվել, արմատներ գցել։ Այո, եթե տեսեք, ես մի անգամ հարց տվեցի Իրանի, այսինքն բարձրաստիճան մի պաշտոնիայի, ասի որ օրինակի համար եթե դուք Արբիլն եք հրթիրակոցում մտած իմանալով, տեսնելով, որ Իսրայելը ընդ է նստած, ինչի՞ չեք հրթիրակոցում Ադրբեջանը, որտեղ ընդ է նստած, պատասխանը հետևյալն է, ասենք ավելի դիվանագիտական պատասխան էր, ասում էր, որ Իրաքի Քյուրդստանից ուղակի վտանգը եկավ, իրենք ԱԹՍ-ներով եկան եւ հարվածեցին Գերման շահում մեր կենտրոնը, հետեւաբար մենք համապատասխան պատասխանը տվեցինք, ասում է Ադրբեջանից այս պահին Իսրայելը հետախուզական աշխատանքներ անում եւ մենք էլ համապատասխան պատասխանն ենք տալիս։ Եթե լինի հարձակողական, մենք էլ ենք համապատասխան պատասխանը տալու։ Շատ պարզ ու կարծեմ Իրանը ցույց տվել է արդեն Արբիլի դեպքում երկու անգամ հրթիրագործվել է տարածքը։ Բարի, եկեք փորձենք դուրս գալ գովազդային դաթարի եւ այնուհետեւ եւ զանգեր կան, հեռախոսազանգեր կան, սիրելի հեռուստատեսողներ, կարող եք մոտենալ արդեն հեռախոսներին, գովազդից հետո ես կփորձեմ ընդունել ձեր զանգերը։ Գովազդը եթերում։ Թամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն է Իրանագետ, Միջին Արևելքի հարցերի փորձագետ Հարութ Արթին Արաքելյանը եւ մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, ես միացրել եմ, դուք եթերում եք։ Ալո։ Բարև ձեզ, Տիկին Գարնե, նախ շնորհակալություններս եմ հայտնում պարոն Հարութին այդպես իր հետևից ձեր ստուդիա կանչելու համար։ Այս մարդը տեղը տեղին բավականին խոր է, ուսումնասիրել է մեր շրջապատի, Հայաստանի շրջապատի վիճակը եւ շատ բական գնահատականներ է տալիս։ Ես զանգել եմ միայն մի բանի համար։ Ինչպես գիտեք, ռուսական դեսպանատունը Հայաստանին մեղադրեց իբր թե հակառուսական դրամատուրգներ սերմանելու մեջ։ Ես հիմա ուզում եմ մեր ժողովրդին հիշեցնեմ բոլորին, որ երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմը ընթացքի մեջ էր, գերմանացիները ռուսներին անվանեցին ռուսիշե չումայն, այսինքն ռուսական խոզեր, եւ հիմա ռուսաստանը ցույց է տալիս, որ ինքը իրոք խոզ է, խոզ է եւ ֆիզիկապես եւ բարոյահոգեբանապես։ Thank you very much։ Լավ, պարզ չէ հարցը ո՞րն է, նոտայի թեման երևի թե չենք քննարկի, կամ եթե դուք ինչ-որ բան եք ուզում ասել, գնահատական է։ Եկեք մեկ զանգ եւս ընդունենք եւ այնուհետեւ ես տամ իմ հաջորդ հարցը։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, դուք եթերում եք, եթե կարող եք խոսել, հարց տվեք։ Սիրելի հեռուստատեսողներ, մտեցեք հեռախոսին եւ հեռացեք հեռուստացույցից, ես ընդունում եմ հեռախոսազանգերը։ Այո, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Այո։ Ես բարև ձեզ, Տիկին Արաքելյան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը, ողջունում եմ ձեր հույրին, շատ սելասի ազնվորություն։ Եվ ես երկու հատ փոքր հարց ունեմ, Տիկին Արաքելյան։ Համեցեք։ Առաջի հերթին
այս մեր ոչինչի հարգա հարգարժան ես վարչապետը, ինչ ասես տալիս է աղբեր ես Ադրբեջանի, իր այլ հողերն ա տալի, ամեն ինչը տալիս ա, մենք պետք ա մի քիչ խելացի լինենք, այս հերիքա որ ինչ որ ուզում ա այդ մարդը հանուկ տալիս ա, ես կտում եմ որ ինքը պետք ա ռոպեմ առաջ ես Փաշինյանը պաշտորից գնա որ մեր երկիրը փրկվի, այսի անավոտ մի բան ա, մարդիկ այսօր տներն են վառում, տներն են այրում, ոնց կլի այսօր հանես Ադրբեջանցուն են շինած քու ձեռքով շինացնում են, հանես Ադրբեջանցուն տաս, յատանիքը տես տվե, յատունը տես տվե, ամբողջ չի էսի, չի ավաճում ես վարչապետը, չի կարող ղեկավարի երկիրը թողելի գնա, ոնց գնա ժողովուրդը, մենք սա օրը չենք գնում, մտածում ենք էլ այս հողը տվեցին, վաղը Շուշին են, Շուշին տվեցին, վաղը Ստեփանակերտն են տալու, վաղը Ղարաբաղն են տալու, վաղը Սուրիկն են տալու, այս մարդը չի հասկանում գործին, թող բեք բարձրանան, թեզերը առնեն, այդան մտնեն այդ կաբինետի մեջ, ճարվեն փշրեն այդ մարդը, լավ, եղավ, երկրորդ ձեր հարցը, ձեր երկրորդ հարցը ո՞րն էր, առաջին հարցը, երկրորդ իմ հարցը, մենք պետք ա կանչենք Ֆրանսիա կամ Ամերիկային, մենք էլ ռուսին չմնի վստահենք, ռուսը, թուրքը, ադրբեջանցին մեր հողի վրա գումար են հաղում, լավ, շնորհակալություն, եկեք երկրորդ հարցից, որտեղ առաջին հարցը դա պարզապես վրդովմունքն էր, մենք բոլորս սկսում ենք, բոլորս այդպես էլ հետևում ենք, բոլորս ցավ ենք ապրում և բոլորս էլ հասկանում ենք, որ ինչ-որ միտեղ պետք է կետը դրվի, առաջարկը գնալ Փաշինյանին կաբինետից հանել, ես չեմ պատկերացնում, եկեք այդ հարցը հիմա չքննարկենք, ոչ ես եմ այդ հարցը լուծում, այսօր ոչ դուք, Ֆրանսիա, Ամերիկա, տեսեք, մի մտայնություն Հայաստանում կա, որ մեր համար լավագույն դաշնակիցները Եվրոպան և Ամերիկան են, չեմ ժխտի դա, բայց ներկա քաղաքական, աշխարհաքաղաքական իրավիճակում մենք տեսնում ենք Եվրոպայի տրոհումը, այդ Եվրոպայի տրոհումը տեղի ա ունենում հենց Ամերիկայի և Ռուսաստանի համատեղ ջանքերով ու մրցակցությամբ, այսօր Եվրոպան ավելի շատ գոյության խնդիր ունի, այդ գոյության խնդիրը ինքը տեսնում է, որ կարող է լուծել մասամբ Ադրբեջանով, հենց նույն Եվրոպան է, որ հիմա փորձում է միջամտելով Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան այս բանակցությունների մեջ, փորձում է իր տեղը գրավիլ, բայց օրինակի համար Հայաստանի ներկայիս կոշտ դիրքորոշումը կամ այն, որ մենք ճանապարհները չենք սարքում, մենք բան չենք անում, հիմա ասենք անցակետերի մասին նորերս լսեցինք, որ հայտարարություն տեղի ունեցավ, բայց եւ այնպես ես կարծում եմ դա մի քիչ Եվրոպայի հորդորով է տեղի ունենում, որ Հայաստանը փորձում է դեռ մի քիչ երկարաձգի բոլոր պայմանավորվածությունները, որ ամեն դեպքում ստորագրել ենք, այսինքն ես ու դու չենք ստորագրել, բայց ամեն դեպքում երկրի ղեկավարը ով էլ որ լինի ստորագրել է, իմ կարծիքով Փաշինյանի գնալով կամ մնալով ես երկրի, մեր երկրի հարցը չի լուծվել, ով էլ որ գա, եթե նույն հոգեբանությամբ, նույն մտայնությամբ, նույն մոտեցումներով լինեն, այսինքն խելացի մարդկանց լուսանցք նետելով, իրենց ծանոթ բարեկամներին գործի բերելով, նախկինում էլ տեսանք ինչ վիճակ էր, ներկայում էլ տեսանք, ու եթե այսպես շարունակենք, որ հիմա լավ Սերժը լավ չի հանենք, Նիկոլին դնենք, Նիկոլը լավ չի հանենք, Պողոսին դնենք, այդ ձևով մենք մի հատ փակ ցիկլի մեջ ենք ընկնելու ու անընդհատ մսխելու ենք մեր ռեսուրսները, մեր երկիրը ունի շատ լավ դիվանագետներ, փորձված, կրթված, բայց այդ դիվանագետները այսօր լուսանցկում են, որովհետև այս իրավիճակում իրենք չեն էլ կարող աշխատել, ամեն մեկը մի անկյունում նստած ցավը ապրում, մենք պիտի կարողանանք այնպիսի իշխանություն կյանքի կոչենք, որ հիմնականում գործը
հանձնենք բանիմաց, կրթված, ասենք դիվանագետին։ Դուք ոչ մեկը այսօր բժիշկի մոտ չի գնա, որը ասենք անասնաբուժայել է, բայց ինքը ուզենա գնա իր լիարդը իր մոտ, ասենք վիրահատի։ Պիտի գնաս տեստոց այդ բժիշկ ով է, ինչ համասարաններ է ավարտել, ինչ փորձ ունի, որ գնաս վստահես իրեն։ Մենք նույնը պիտի անենք։ Ճիշտ եք ասում, բայց այսօր մենք արդեն էլի խնդիր ունենք։ Օրինակ Լաչինը շրջանցող այդ ճանապարհը մենք այսօր չունենք մեր հատվածը կառուցած։ Մենք գիտենք, դա Ալիևն էս թաքուն չեր կառուցում։ Պայմանավորվածությունը կար, արդեն ինչքան ժամանակ է բոլորս ասում ենք, բոլորից երևում է, տեսնում են, որ այդ մարդը կառուցում է։ Դու գոնե մի արա, ինչ-որ բան հանդիմացիր, ինչ-որ բան հրաժարական տուր, հետաձգի ես գործընթացը, եթե նա բերում կանգնեցնում է և ասում է, այն օրը, երբ ես ավարտեմ իմ հատվածը, ես գալու եմ, կանգնեմ քո գլխին և հանեմ քեզ, դու գոնե քո հատվածը պատրաստ ունեցիր, վաղը մյուս օրը ձմեռ է գալիս, էլեկտրականությունը և գազը ո՞նց է Արցախը ստանում։ Չունի։ Որտեղից են նա ստանալու։ Սա խողովակները անցնում են Լաչինի միջանցքով։ Դու ոչ խողովակն ես գցել, ոչ, այսինքն, գիտեք ինչ, այո, ասում են Փաշինյանին հանի, մյուսը ասում է Փաշինյանին հանելով հարցը այսօր չի լուծվում։ Մենք դա հասկանում ենք, ուրեմն մենք ոչ մի հարց այսօր չենք կարողանում լուծել, չենք կարողանալու լուծել։ Ձեր տեսակետը, այսինքն դուք որպես քաղաքացի, դուք շատ նեղ լավ մասնագետ եք, խորը, և հերոստատիտողներն էլ դա նշեցին, և ես էլ եմ շատ հարգում ձեր մասնագիտական գիտելիքը, բայց այս հարցը մասնագիտական գիտելիքի հետ կապված չէր, դա սա պարզապես քաղաքացու ուղղված հարց է։ Այ քաղաքացուն ասացիք, հենց քաղաքացին էլ նաև հարցերը լուծելու է։ Քաղաքացին պիտի հարցերը լուծի։ Մենք այսօր օրինակի համար չունենք նորմալ աշխատող կուսակցություններ, կուսակցություն հասկացողություն, ասենք հավաքական մտածելակերպ, հավաքական գաղափար։ Երբ չունենք մենք կուսակցություններ, որ կարող են ժողովրդին ուղղորդեն, հիմնականում այս քաոսի վիճակն է ստեղծվում։ Ժողովուրդը ամեն դեպքում հարցերը, իշխանությունները ժողովրդի համար ծառայող են, այսպես ասեմ, ասենք եթե այսօր այս իմ աշխատողս լավ չաշխատի, ես իրավունք ունեմ իրեն հանելու և փոխարինել ուրիշով։ Երբ ժողովուրդը դա գիտակցի, որ այս իշխանությունը իրենն է, վաղը Փաշինյանը գնացող մարդ է, վաղը մնալու Հայաստանին էս ամեն ինչը, ասենք վաղը Զելենսկին գնալու է, բայց այդ ամեն պարտքը, ամեն ինչը մնալու է ուկրաինացի ժողովրդի վրա։ Հետևաբար այս գործիչները, գնացողներն են, եւ գործիչները ընդամենը աշխատողներն են, երբ ժողովուրդը դա գիտակցի, հաջորդին կարողա կանխի այդ ամեն ինչը, կանխի դուրս գա, ասենք իր քաղաքացի ասածը, որ դուք ասեք քաղաքացի, քաղաքացին հենց այդ գիտակցողն է, դրա համար քաղաքացին ասում, շատ բան ժողովրդից է կախված, ժողովուրդը պիտի կարողանա դուրս գա։ Լավ, էլ ինչ պետք է լինի, որ մենք գիտակցենք, մենք արդեն եզրին ենք հասնում, ինչ որ ազդակ պետք է լինի, որ գիտակցի ժողովուրդը, կամ ինչպես պետք է արտահայտվի այն պահը, որ ժողովուրդը գիտակցեց, էլի դուրս գա փողոց ժողովուրդը։ Նաև դուրս գա փողոց։ Ինչ անի, դուրս եկավ փողոց։ Նայած թե ով է դուրս գալիս փողոց։ Առաջնորդի խնդիր է ստեղ։ Ես տենց եմ տեսնում։ Այսինքն ոչ թե ժողովուրդը պետք է դուրս գա, այլ ժողովուրդը պետք է դուրս գա և ընտրի իր առաջնորդին, թե առաջնորդ պետք է դուրս գա, որ ջահը վերցնի։ Նաև առաջնորդը կա, մարդիկ կան, որ ջահագիրներ են դառնալու։ Վերջի մենք ցույցերին տեսանք, որ ինչի ժողովրդականություն չստացավ այդ ցույցերը, այդ պատճառով, որ այդ ցույցերի կամ այդ ըմբոստության ջահագիրները իրենք իրենց փորձը ցույց են տվել։ Ժողովուրդը իրենց նեղ շահերն են։ Այո, ժողովուրդը չուզեց։ Սպասարկում, ոչ թե ժողովուրդը չուզեց գնալու, ասենք։ Ես կարծում եմ, որ Հայաստանը ունի և կունենա նաև անկախ, անաչառ, լավ կրթված ջահագիրներ, որը կկարողանան ելնեն, հույսով ենք մոտակայում նաև տեղի կունենա նման բաներ, մարդիկ կան, որ հիմա ինչքան էլ այդ անկախ մարդկանց հերթով բռնելու են, ձերբակալելու են, դա շատ բնական է, ձերբակալությունները գնալու է, որովհետև նման մարդիկ են վտանգավոր, ներկա իշխանություններին ձեռնտու է, որ հին իշխանության ներկայացուցիչները լինեն ընդդիմադիրները, ոչ թե նոր դեր։ Լավ, այդ ցիկլից մենք չենք կարող, այդ փակուղից չենք կարողանալու դուրս գալ։ Այդ թոհուբոհի մեջ այսօր մենք դրա մեջ, այդ գիտեք ինչ,
փոքր ժամանակ Բաքում խաղում էինք, փոքր երեխաներ էինք, ախախ, չլոցի է կոչվում, հա, գնդակը մեկը գցում են դեր, մեջտեղինը թռնում է, այդ մեջտեղինը ժողովուրդն է չկարանում այդ գնդակը վերցնի, սրանք իրար ձերքից այդ գնդակը գցում են եւ մենք ժամանակ ենք կորցնում, հողեր ենք կորցնում, մարդկային կյանքեր ենք կորցնում. Ես ցավոք եմ, մի բան կարող եմ նաեւ ժողովրդին ասեմ եթերից, որ մի տրվեք ցանկացած մանիպուլացիոն խոսքերի, վերլուծությունների, վերլուծություններ եմ լսում ժամանակի, ես վերջի շրջանում ժողովրդի մոտ, որ մեկ-մեկ մտածում եմ, որ կարող է այդ մարդու մոտ ինչ-որ խնդիր կա, նման վերլուծություն ան։ Մենք իրավիճակից պիտի ունենանք շատ լավ եւ ռեալ վերլուծություն։ Մարդիկ կան, որ եթերներ ունեն, փորձում են ինչ-որ մտայնություններ դնել։ Տեսեք, օրինակի համար Սուրմալուի ցավալի դեպքը, փոխարենը մենք գանք, հավաքվենք եւ փորձենք բոլորով լուծենք, բոլորը փորձեցին այդ հրդեհի վրա իրենց ձեռքերը տակացնել։ Մեկը ասես ռուսն ա արել, մեկը ասես թուրքն ա արել, մեկը ասես, չգիտեմ, Իրանը միջուկային հարցերն ա լուծվում, ինձ համար պայթունը տեղի ունեցավ ստե։ Այսինքն բոլորը մենք Արցախի հարցն էլ դարձրեցինք այն հրդեհը, կրակը, որի վրա բոլոր քաղաքական ուժերը փորձեցին իրենց շահերը, իրենց ձեռքերը տակացնել այդ կրակի վրա։ Այդպես չի լինի, ժողովուրդ։ Մի օր մենք պիտի գանք հասկանանք, տարաձայնությունները շատ բնական են քաղաքականության մեջ, հասարակության մեջ, չի կարող միատար լինի հասարակություն, բայց կարմիր գծեր կան, որ այդ կարմիր գծերից մենք չենք կարող ասենք, կարմիր գծերն օրինակի համար պետականության գոյությունը։ Ես կարծում եմ, որ այս հարցի շուրջը նա, որ մեր ժողովուրդը հավաքվելու է իր շուրջ։ Ի վերջո պետականություն մենք ուզելու ենք, թե չենք ուզելու։ Մենք ուզում ենք ունենանք անկախ պետականություն, թե չենք ուզում ունենալ։ Ունակ ենք ունենալու, ես վստահ եմ, որ թե ունակ ենք եւ թե ուզում ենք։ Այդտեղ կան շատ բնական է, որ քաղաքացին, հասարակ շարքային քաղաքացին, այն պրոֆեսիոնալ կրթված, ասենք, զուտ մասնագիտական քաղաքագետ կամ միջազգայինագետ չի, որ գա փորձի ամեն ինչը էս հասկանա, որ էս փազելում հիմա ինչ ա դրված, հիմա շատ մեծ բան ա կատարվում աշխարհում, առաջիկա ամիսները շատ օրհասական ու շատ կարևոր են ոչ թե Հայաստանի համար, այլ ամբողջ աշխարհի համար, որովհետև օրինակի համար, եթե փորձեմ հարցից դուրս գանք մի քիչ աշխարհակաղակականությամբ, հիմա Ամերիկան փորձել է Չինաստանին ավելի դրդի այլ քայլերի։ Չինաստանը հիմա Թայվանի հետ կապված կոնկրետ, Թայվանի հետ կապված, այո, հիմա Չինաստանը արդեն մեծ ընկերությունները Ամերիկայից հերթով դուրս են գալի, վերջի տվյալներով մոտ 5 ընկերություն ա դուրս եկել, շատ մեծ, որի դուրս բերած կապիտալը գնահատվում է 350 միլիարդից 400 միլիարդ դոլար։ Հաշվի առնել ենք, որ ասենք Ամերիկայի բորսան 5.2 տրիլիոն դոլար է իր արժողություն, ասենք հիմա տես 400 միլիարդ դոլարը դուրս է գալի։ Դա նշանակում է պատերազմ։ Եթե ինչպես որ Չինաստանը հիմա Ռուսաստանի փորձը ունի, արդեն ֆրիզ սարեցնում են հաշիվները, փողերը, շատ բնական է, որ նա պիտի հանի այս փողերը։ Ամերիկան փուլսել է տարիս նաև Իրանին, Սաուդյան Արաբիային եւ Ռուսաստանին։ Դա շատ բնական է, ժամանակին Ամերիկան Սովետի հետ ընդհարվելու ժամանակ սառը պատերազմին շատ պարզ գնաց կոմունիստ Չինաստանի հետ 72 թվին հարաբերություններ ստեղծեց, որտեղ իր բալանսը խախտի, Ռուսաստանի համար բալանսը խախտի։ Հիմա մենք տեսնում ենք այս գործընթացում, որ կարևորություն են ստացել Իրանը, Սաուդյան Արաբիան եւ Ռուսաստանը, որովհետեւ եթե Ամերիկան փորձի իրենց հետ կապել, որտեղ այս պայքարը Ամերիկա-Չինաստանի պայքարը, այս պայքարը Ռուսաստանի-Ամերիկայի պայքար չէ, որովհետև հիմա հիմնականում Չինաստանն է այն վերհառնող, ասենք, ապագա հեգեմոնը եւ վտանգը միացան Ամերիկայի համար, վտանգը ամեն դեպքում հեգեմոն է դառնում ինքը։ Այս պատերազմի, այս բոլը ինչ որ տեղի ունենում, ինչպես եթե հիշեք ձեր եթերում էլ անցյալ տարի խոսել ենք, որ Արցախի պատերազմը անգամ այս ուղիների հետ էր կապված, Չինաստանից դեպի Եվրոպա գնացող ուղիների հետ կապված։ Հիմա մենք տեսնում ենք 3 տարի Շի Ջինպինգը, որը դուրս չէր եկել երկրից, հիմա գնալու է Սաուդյան Արաբիա, Իրան եւ նաեւ հանդիպելու է Պուտինին։ Հիմա երկու կողմերը փորձելու են ինչ որ առաջարկներ անել նույնաս 3 երկրին։ Շատ բան է կախված հիմա այս 3 երկրից, թե իրենք ինչ կորոշեն։
Եթե Ամերիկային հաջողվի, որ այնպիսի դիվիդենդներ տաս 3 երկրին, որ այս 3 երկիրը փորձեն հիմա ոչ թե ասենք արևելքի բլոկից միանգամից արևմտյան բլոկ գնան, բայց այնպես անեմ, որ Ամերիկայի բալանսը այս մրցակցությամբ Չինաստանի համեմատ բարձրանա, շատ բան կփոխվի։ Մենք այնտեղ կարող ենք օրինակի համար տեսնենք, որ կարողա Թուրքիա-Հունաստան մենք պատերազմի ականա տեսնենք, Թուրքիայի ՆԱՏՕ-ից դուրս գալու ականատեսը լինենք։ Մենք հիմա չգիտեմ մեր արտգործ նախարարությունը կամ ազգային անվտանգությունը այս սցենարների մասին ունեն լուծումներ, եթե վաղը Թուրքիան դուրս գա ՆԱՏՕ-ից, ասենք պատերազմի Հունաստանի հետ, ու մենք շատ լավ գիտենք, որ ՆԱՏՕ-ն հիմնականում ՆԱՏՕ-ի երկրները հովանավորում են Հունաստանին, զինում են Հունաստանին, ու այդի օգտագործելու են Թուրքիայի դեմ հարգեղած ժամանակ։ Եթե նման բան տեղի ունեցավ եւ Թուրքիան դուրս եկավ ՆԱՏՕ-ից, Թուրքիան իր ծրագրերի մեջ կոչվում է այս թուրքական ՆԱՏՕ, որը մտադիր է կազմի միջև կենտրոնական Ասիա։ Մենք ունենք սցենար, որ այս արդեն գազազած Թուրքիայի հետ արդեն չկա ՆԱՏՕ-ի սանձը անգամ։ Հիմա որ ՆԱՏՕ-ի մեջ է, ի վերջո մեր համար օգուտ է ինքը, որ ինքը ՆԱՏՕ-ի անդամը կա, զսպող մի օղակ, որը կարողա ՆԱՏՕ-ն իրեն զսպի շատ բաներ անելու, բայց եթե ինքը չունենա այդ զսպման միջոցներ արդեն, Թուրքիան ի՞նչ է անելու։ Մենք պիտի դրա մասին մտածենք, մեր արտգործ նախարարությունը դրա սցենարների մասին մտածենք եւ նորից կրկնենք, ինչու պետք է հենց մենք էլ մտածենք, որովհետեւ այդ ծրագրերը առանց, այո, առանց այդ փոքրիկ հատվածի մենք ուղի վրա ենք նստած, ասենք ճակատագրորը մենք նստած ենք մեծ 3 քաղաքակրթության պատմությունից եկած քաղաքակրթության սրտում, մենք եղել ենք այդ խաչմերուկը, մենք կարող ենք այդ խաչմերուկը, Հայաստան կոչվածը վերածենք երկխոսությունների խաչմերուկ, բայց եթե մենք փնթի լինենք եւ մենք ճակատագրին փորձենք վստահենք, ասենք ճակատագիրը ինչ տվեց մեզի լավը տալու, կարող է այս երկիրը վերածվի մրցադաշտի։ Բարի, Չինաստան, Իրան, Արևմուտք, Ռուսաստան, եկեք մի հատ այդ քառանկյունը նայենք։ Թուրքիան մոռացա։ Չինաստան, Թուրքիա, Իրան։ Արևմուտք, Ռուսաստան։ Թուրքիան հիմնականում ուզում է, որ Չինաստանի արևտրային ուղիները անցնի լազուրի կոչված այդ միջանցքով, որը թուրքալեզու երկրների միջանցքն է, որ գալու է միջև Թուրքիա։ Ժամանակին, եթե մենք նայենք քարտեզը, 1+1 ճանապարհի քարտեզը, հիմնականում քարտեզը գալիս է Իրանով էր անցնում։ Թուրքիան փորձում է, Թուրքիան, Իսրայելը փորձում են այնպես անեն, որ այս գիծը գա վերև, Իրանից գա վերև, այսինքն Իրանը զրկվի տնտեսական շահերից, եկամուտից, եւ հիմնական շահը գնա թուրքալեզու երկրներին, որովհետեւ տեսեք, թուրքալեզու երկրները այն կարևոր օղակն են, որը ժամանակին ստեղծվեցին սովետ, կամ ասենք ցարական Ռուսաստան եւ հետո սովետական Ռուսաստանի շուրջ ամբողջությամբ մի հատ գոտի ստեղծելով այդ բոլոր թուրքալեզու երկրներով։ Եթե մենք նայենք Հանթինգթոնի տեսակետը քաղաքակրթությունների բախումը, հիմնականում Հանթինգթոնն ասում է, կա արևմտյան քրիստոնեական կաթոլիկ այդ քաղաքակրթությունը, կա Եվրասիան, Ռուսաստանը հիմնականում սլավների մանով, կա Իրանը եւ Չինաստանը, այս 4 քաղաքակրթությունների պայքարն է տեղ ունենում։ Հիմա իրենք փորձելու են այս գոնե մրցակից 3 իրենց մրցակից, ամերիկային մրցակից կամ արևմուտքին մրցակից 3 քաղաքակրթությունների արանքը սեփխել են, իրենք ցամաքի ցամակային կապի չունենան իրար հետ։ Դրա համար է, որ Հայաստանին փորձում են հեռացնել Ռուսաստանից, որովհետև երբ կործվում է Վրաստանը, երբ կործվի Հայաստանը, արդեն Իրան-Ռուսաստան ցամաքային կապը տեղել է կտրվում, ինչ ատերովա կարևոր, որ ինչի են հիմա Հայաստանում նման քարոշչուն տանում, որ չգիտեմ, օրինակ ռուսերը էս են, ռուսերը դե ռուսերը իրենք էլ իրենց գործողություններով իրենք բարի պատուկ չեն, հա, սպիտակ էս փափուկ, այո, այո, բայց ամեն դեպքում մենք մենք գոնե մեր աչքի առաջը տեսածնենք, ասում, բայց մենք երբ վերելուցում ենք, մենք պիտի փորձենք այդ բաները, դեսեք Իրան, Իրաքը 8 տարի մորթեցին իրար, բայց երբ Սադդամը արդեն չկար, Իրան, Իրաքը դարձան եղբայրներ, ճակերտի
մենք այդ պատմությունները շատ ունենք պատմության մեջ, ունենց չի, որ մենք վերելուցելուց պիտի փորձենք դրանք ամբողջը հաշվի առնենք, որ եթե մենք կորցնում են այս ցամաքային կապը, այս քաղաքակրթությունները կամ դերակատար մեծ երկրները, հիմա Իրանի շուրջ կազմվում է, ասենք, արաբական ՆԱՏՕ-ն, Իսրայել, Աբրահամի պայմանագիր եւ բոլոր այս արաբական երկրները, որ Իրանին շրջափակում են, փորձում են մի հատ ռազմական ուժ ստեղծեն։ Չինաստանին փորձում են քուադով, ասենք ակուսով, այդ պայմանագրերով, որ հիմնականում հարավային Կորեա, Ճապոնիա, Հնդկաստան, Ավստրալիա, այս երկրներով են փորձում հիմա շրջափակել, սանձելու համար։ Ռուսաստանին էլ արդեն հիմնական ՆԱՏՕ-նա դեմը բոլոր երկրներով, եւ տակը դինելու է թուրքական երկրների սեպը, որ խրվելու այս բոլորի արանքով։ Եկեք փորձեմ, քանի որ արդեն հաղորդումը ավարտին է մոտենում, մեկ զանգել գուցե ընդունեմ, փորձեմ պարզեցնել ամբողջ ձեր այդ ասածը, եթե ես սխալ եմ, դուք ինձ ուղում եք։ Այսինքն, կարելի է ասել, որ Հայաստանին, չեմ ասում հենց գանք Հայաստանին օգնեն, բայց Հայաստանի համար նպաստավոր կարող է լինել այն երկրների գործողությունը, ձեռք կարող են մեկնել Հայաստանի Սյունիքի հարցում, այն երկրները, որոնք կուզեն խոչընդոտել Թուրքիայի, այդ մեծ Թուրքիայի միացմանը, որոնք դեմ կլինեն, եւ ովքեր են դրանք, որոնք են դրանք, ավելի ճիշտ, որ երկրներն են դրանք։ Դե հիմնականում կարող ենք ասել, Չինաստանը դիտարկենք, արևմուտքը դիտարկենք, Չինաստանն է հիմա առաջինը։ Մենք Իրանից սկսեցինք, Իրանը Իրանն է ախտանը։ Հայաստանի կարևորագույն, ասենք, եթե մենք խոսում ենք դաշնակիցի մասին կամ կարևոր ինչ-որ Եվրոպա-Ամերիկայինք խոսում, Իրանին չպիտի մոռանանք։ Իրանը Հայաստանի կարևորագույն հարևանն է, եւ չունենալով դեռ ռազմավարական դաշնակցություն, մեր կարևորագույն ռազմավարական դաշնակիցը։ Բայց նա կխանգարի, կխանգարի նայած, ասենք, իրավիճակի ինչպես, որովհետև իր անձնական շատ, տեսեք, մեզանից է շատ բան է կախված, որ մենք ինչպես որ զրույցի սկզբում ասենք, մենք ինչ ենք ուզում։ Մենք չգիտենք, մենք գիտենք ինչ են ուզում թուրքերը։ Մենք երբ իմանանք ինչ են ուզում, ասենք, Հայաստանի դոկտրինը ի՞նչ է, այդ ժամանակ մենք կարող ենք այդ դոկտրինով Իրանի հետ համագործակցենք, չեղարկելու Թուրքիայի ծրագրերը։ Տեսեք, Թուրքիայի ծրագրերը կարողա չեղարկեն Կիպրոսը, կարողա չեղարկեն Լիբանանը, կարողա չեղարկի, չգիտեմ, Հունաստանը, կան երկրներ, որ այս Եգիպտոսը, օրինակի համար Սաուդյան Արաբիան, որ այդ երկրներն են, որ ասինքն հիմնականում Թուրքիայի հետ ունեն խնդիրներ։ Սաուդյան Արաբիան մինչև վերջի ամիսները բոյկոտեր էր, թուրքական ցանկացած ապրանք չէր մտնում իր երկիր։ Այսինքն մինչև այդ աստիճան, որ փորձեց Էրդողանը գնա, փորձի այդ արաբիությունը, կան երկրներ, որ մենք կարող ենք Թուրքիային նաև սանձելու համար մենք իրենց հետ դաշնակցենք եւ համագործակցենք, բայց դա չի պիտի լինի արկածախնդրություն։ Եթե մենք հենց տենց տղայական բանով փորձենք մտնենք այդ խաղի մեջ, որը այդ խաղը մեզ դուր է գալիս, որովհետև իդեմ Թուրքիային է, կարող է դա լինի արկածախնդրություն, որովհետև Թուրքիան խփելու է, այսինքն հարվածել է թույլ օղակը։ Դրա համար մենք պիտի շատ խելացի լինենք, եւ այո, դաշնակցենք այդ երկրների հետ, եթե պիտի Թուրքիային սանձենք, լավագույն ձևերն ունենք։ Թուրքիայի այսօր էներգետիկ ճամփաները շատ լավ կարող է սանձի Հունաստանը, Կիպրոսը, ծովայինով նաեւ Եգիպտոսը, ու թույլ չտան, որ Թուրքիան այտենց միանգամից մեծ հաբ դառնա։ Իդեպ հետաքրքիր մի նորություն երեք կարդացի, որ Թուրքիան զորավարժություններ է անում Մեծամորի, մեր Մեծամորի ատոմակայանի հնարավոր պայթյունի դեպքում, թե ինչպես պետք է իրենք, ինչ պետք է անեն, ոնց պետք է դիմակային։ Դա սցենարներ է, տեսեք։ Դուք պատկերացրեք հիմա ինչու է նա այդպիսի։ Դե նաև հոգեբանական նաև ճնշումը կա։ Դա իհարկե, դա ինֆորմացիոն։ Այո, բայց նաև, ասինքն, դրանք միայն Թուրքիան չէ, բազմաթիվ երկրներ են նման զորավարժություններ անում, որտեղ դա հենց նույն այդ սցենարներն է, հիմա բանակն է նաև իր սցենարն ունի, որ եթե նման բան տեղի ունեցավ, ես ինչ եմ անելու։ Դա մի քիչ հոգեբանական ճնշում է Հայաստանի ժողովրդի։ Բայց նաև Թուրքիան գիտակցում է, որ հնարավոր է, ես չեմ ասում Աստված ոչ արած է Մեծամորի ատոմական ինչ որ բան պատահի, բայց նա չի բացառում, որ այո, կարող է եւ թուրքունական պատերազմ լինել, եւ կարող է թուրք-իրանական բախում լինել, այսինքն այդտեղ հանգիստ չէ։ Թուրքիայի վիճակը լավ չի ամեն դեպքում։ Թուրքիայի վիճակը լավ չէ։ Մեկ հեռախոսազանգ ընդունենք։ Այո, բարև ձեզ։ Ալո։ Ալո։ Ես ցավում եմ։ Մեկ փորձել։ Այո, բարև ձեզ։
Alo, բարև ձեզ, այո, լսում ենք ձեզ. Ես մի երկու հարց հարցնեմ ձեր հյուրին. Նախ, ինչքանով էր այն իրապնդումը, թե հայերն են փակել ինչ-որ ճանապարհները, եվրոպացիները ստիպում են հայերը ոչ մեկին ճանապարհ չեն փակել։ Չէ, դուք սխալ հասկացաք, ոչ ոք չի կարող դա ասել, հակառակը, բացի սխալ բանի վրա մի կառուցեք։ Լավ, շարունակեք։ Հանրդիպս այդպես ասեց ձեր հյուրը։ Հիմա երկրորդ հարցը, որ Եվրոպան, ուրեմն Եվրոպային ձեռնատալի այդ ճանապարհը, Եվրոպային ինչին է հետաքրքիր Հայաստանով կապի ճանապարհը, թե չէ։ Նրան հետաքրքիր է էներգիա ռեսուրսները, որ դրանք անցնում են Ադրբեջանով և Լսում ենք ձեզ, այո, հարցն եմ փորձում։ Դրանք անցնում են Ադրբեջանով, Թուրքիայով, Եվրոպային ինչ հետաքրքիր է դա անպայման Հայաստանով գալի։ Մի հարց էլ, այդ ձեռնափոխադրումները, այդ եկալ երկաթուղով ոչ էս Վրաստանի միջոցով անցնում, ընդամենը 10%-ով է ծանրաբեռնված այսօր վաղորով, սկզբունքորեն Հայաստանով ինչ-որ ձեռնափոխադրումները չեն լինելու, ինձ որ այդտեղ էլ ինչ-որ կասկածելի հարց է դա, և ամենահիմնական հարցը, պանթուրքիզմը առաջացել է Ռուսաստանում, դա սկսել են ռուսները, և չգիտես ինչի հիմա պանթուրքիզմ ասելով հասկանում են, որ դա Թուրքիայի նախաձեռնությունն է, ոչ, դա ռուսների նախաձեռնությունն է, ես վերջերս այդ մասին հենց ռուսական քաղաքագետները խոսեցին, ասացին, որ այս տեղ սարական Ռուսաստանում է պանթուրքիզմը։ Շնորհակալություն, փորձենք հասցնել։ Այդ հարցում Ռուսաստանի մեղքը ավելի շատ է, քան հենց մեր թուրքերինը։ Բարի, շնորհակալություն, ես կարծում եմ մենք մի ռոպե գուցե ունենք ժամանակ։ Արագ ասեմ, հիմնականում որտեվ այո հենց Եվրոպային հետաքրքիր չի այդ ուղիները եւ իրեն էներգա ռեսուրսներն է հետաքրքրում, շատ բնական այդ խաղի մեջ մեզի հորդորելուա, որ մենք ավելի հետաձգենք այս ճանապարհների բացում։ Ես չեմ ասել, որ Եվրոպան ասելա մենք փակենք, մենք այդպես բան չենք ասել։ Չէ, մենք չենք փակել, սխալ ընկալում է։ Նաեւ Պեսկովի խոսքի մասին է խոսքը գնում պանթուրքիզմը, Պեսկովը պանթուրքիզմի մասին չխոսե, ինքը խոսում էր, որ թուրքերը Ալթայից են, ու հիմնականում ուզում էր դա պատասխաններ դեմ, որ թուրքերը դու սենց ձեր բան մի արեք, բայց հիմնականում պանթուրքիզմի գաղափարախոսությունը հիմնվել է իսրայելական, այսինքն հրեական և բրիտանական գործակալությունների, գաղտնի գործակալությունների միջոցով, որը հենց նպատակ ունեցել ճնշելու Ռուսաստանին, ցարական Ռուսաստանին եւ հետո սովետական։ Դե հիմա եթե այսօր մենք ուզում ենք դա փոխենք, պատմությունը կեղծելով փորձենք ասենք, որ հիմա որտեվ ռուս-թուրքական արաբերություն։ Եկեք մենք մեր պատմությունը մի հատ դուրս բերենք, որպեսզի չխեղաթուրեն մեր պատմությունը, կարողանանք պաշտպանել մեր իրողությունները, եւ դուք ձեր խոսքի մեջ ասացիք, մենք իրանցիներն էլ չեն հասկանում, այդ երկրներն էլ չեն հասկանում մեր դիրքորոշումը, եւ հարցերից մեկը դուք այսօր մենք քննարկեցինք, ասեք, լավ, մեզ անկախություն պետք է, թե չէ, եթե մենք հիմա այդ հարցը ինքներս ենք հլը տալիս, բարձրացնում, դուք պատկերացրեք, այդ երկրներն էլ են չեն հասկանում այս երկրին անկախություն պետք է։ Մոտ ենք օգոստոս 23-ին անկախության հռչակագրի։ Այո, մենք պետք է հստակ գոնե մեզ համար այդ հարցի պատասխանը ունենանք։ Մենք ժամանակին 95-ին կանգնեցինք ժողովրդով, ասենք, որ ուզում ենք անկախություն եւ հռչակագիր ունեցանք։ Առաջարկում եմ ժողովուրդը մի անգամ էլ կարդանա հռչակագիրը, և 92 թվականի Գերագույն խորհրդի առաջարկը Հուլիսյան, որը նաև եկավտ ամեն ինչի վրա, որ Արցախիները վերաբնդու, ժողովուրդը մի անգամ էլ կարդան, և հույս ունենանք, որ այս օգոստոսի 23-ին նորից ժողովուրդը կկարողանա իր անկախությունը պաշտպանել։ Այո, գոնե այդ հարցում մենք պարզ լինենք և հասկանալի լինենք աշխարհի համար։ Շնորհակալություն, պարոն Արաքելյան, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ իրանագետ Միջին Արևելքի հարցերի փորձագետ Հարութ Արթին Արաքելյանը, զրուցուարում էր Գայանե Արաքելյանը, բարին ընձեզ և թող խաղաղություն լինի։